Լորիբերտ համայնքի ագարակ բնակավայրի համայնքային կենտրոնը նորոգվում է փուլերով 2020 թվականից։ Որպես վարչական ղեկավարի նստավայր, հանդիսությունների սրահ և մարզադահլիճ ծառայող շենքի շինաշխատանքները սուբվենցիոն ծրագրով ամբողջությամբ կավարտվեն այս տարի։ Այնքան էր անհրաժեշտ, որ բնակիչները իրենց և ուրախ առիթները և տխուր առիթները հարևան համայնքում էին նշում, ստեղ տեղ չունենք, կամ իրենց բնակարաններում։ Հիմա բոլորին հասանելի է, մատչելի է, հարմար է։ Հիմնանորոգվում է նաև Ագարակ համայնքի մանկապարտեզի շենքը կառավարության 300 դպրոցի և 500 մանկապարտեզի կառուցման ծրագրով։ Մանկապարտեզների վերակառուցման աշխատանքներ են իրականացվել նաև Սվերդլով և Ուրուտ բնակավայրերում։ Բոլոր բնակավայրերում հիմնականում սուբվենցիոն ծրագրի մեջ նաև ներառված են մանկապարտեզները, որը մեր երեխաների և ծնողների համար մենք ապահովում ենք հարմարավետություն, բարեկեցություն, անհարմար պայմանները արդեն անցյալում են։ Ունենք մի հատ վերականգնված մի խմբի համար մանկապարտեզ ու ևս 3 բնակարանում կառուցում ենք մանկապարտեզներ, կավարտենք 23 թվականի ընթացքում ու ես հույս ունեմ, որ 4 բնակավայրում 24 թվականից կգործեն մանկապարտեզներ։ 2022-ին Լորիբերտում 9 սուբվենցիոն ծրագիր է իրականացվել, մեկն էլ կավարտվի առաջիկայում։ Մասպետանի աշխատակիցներ քաղաքաշինության վարչությունը պարբերաբար գնացել տեղերում վերահսկել աշխատանքները, եթե թերություններ են եղել, արձանագրել են և ժամկետներ են նշվել և այդ թերությունները վերացվել են։ Համայնքի բնակավայրերում իրականացված 308 միլիոն դրամ արժեքով սուբվենցիոն ծրագրերն ընդգրկել են գրեթե բոլոր ոլորտները։ Բարեկարգվել են բնակավայրերի կենտրոնական հատվածները, ընդլայնվել է գիշերային լուսավորության ցանցը, տուֆքարով սալարկվել են Բովաձոր, Լորիբերտ, Լեջան, Կողես, Սվերդլով, Ուրուտ, Յաղդան բնակավայրերի ներհամայնքային ճանապարհները։ Լորիբերտ համայնքը վերածվել մեծ շին հրապարակի, մենք տնտեսում ենք մեր միջոցներից, մենք կարողանում ենք ներդնենք մերը ու պետությունը ևս կրկնակի կամ երրորդ անգամ մեզ օգնում է, սուբսիդավորում է, մենք կարողանում ենք հասնել մեր նպատակները։ Համայնքում արդեն ամփոփել են 2023-ի սուբվենցիոն հայտերը ներկայացրել 6 ծրագիր։ Սերինե Սերոբյան, Թերեզա Հայրապետյան, Լուրերի համար։